ինձ ստորաբար աշխատացրել են եւ աշխատավարձս չեն տալիս։ Մենք իբրև ապրում ենք օրինական երկրում, բայց օրինական երկրում նման կերպ են վարվում աշխատողների հետ։ Արմավիայի նախկին աշխատակիցների բողոքն է, որոնք հավաքվել են հերթական անգամ, իսկ հավաքվելու առիթը մեկն է, պահանջում են իրենց աշխատավարձերը։ Բայց աշխատավարձի մասին լուրերը հայտնելու փոխարեն բոլոր դռները փակում են մեր առջև, շարունակում են աշխատողները։ Ես փող ունեմ ստանալիք, թե չէ, կտակ իմ աշխատավարձը։ Իմ 6 ամսվա աշխատավարձ է։ Խոստումները արդեն 3 տարի է լսում ենք դեր աշխատելու ընթացքում եւ ոչ մի խոստումների չենք հավատում։ Միակ քույսը կառավարությունն ու հանրապետության նախագահն է, որ մի փոքր կարող է մեր նկատմամբ խիղճ առաջանա, խիղճ բառը, եթե առաջանա իրանց մոտ, գոնե ինչ որ մի ձևի կարողանան ինչ որ լծակներ գտնեն, որպեսզի այդ մարդու մոտ է խիղճ առաջանա ու մեր գումարները տա։ Ձեր առնելով ձեզ մեբել պետք չի, փողի դիմաց մեբել տարեք։ Այդ ասելու բան, հա։ Ես չգիտեմ։ Մենք չենք եկել ողորմություն խնդրում, մենք մեր աշխատավարձն ենք ուզում։ Մենք մեր կյանքը վտանգելով հելել ենք օդ ու իջել ենք։ Նախկին աշխատակիցները հայտնվել են անելանելի վիճակում, իրենց ասելով դիմել են մի շարք մարմինների, բայց ապարդյուն։ Հույս էլ չկա, թե ինչ որ բան կկարգավորվի, ասում են հավաքվածները։ Դիմել ենք 3-4 նամակով, կառավարության պատասխանը եղել է բանավոր մոտավորապես, ինձ փող չէր տալի, չաշխատեիք։ Կառավարության պատասխանը եղել է դիմեք աշխատանքային կոմիտե։ Դիմել ենք աշխատանքային կոմիտե, աշխատանքային կոմիտեից պատասխանը եկել է դիմեք դատարան։ Դատարան ենք դիմել, դատարանի պատասխանը շահել ենք, դատա վճիրը կայացվել է։ Հարկադիրը ասում է, մենք չենք կարող արմավեց ոչ մի բան բռնագրավենք, քանի որ արմավյան գույք չունի։ Արմավյան բոլոր ինքնաթիռները գրանցված էր մի կալի միտետի վրա։ Այս անգամ հավաքվելու պատճառը Բաղդասարովի քաղաքից մեկնելու մասին շրջանառվող լուրերն էին։ Նախկին աշխատակիցները վստահեցնում են, թե հայտնի գործարարը վաճառելու է արմավյայի ամբողջ գույքն ու մեկնելու է քաղաքից։ Ո՞նց կարելի է, ես չեմ կարող հասկանամ։ Ո՞նց կարա մի մարդը հանգիստ փրփրա, հանգիստ գնա մի երկրից մյուս երկիր, երբ որ հարկադիր ինքը վճարումները չի արել, եթե որ ինքը չի արել սոց վճարումները։ Ինքն էլ մեծ ուժեղ մարդ է այս երկրում, վախենում են իրանից բոլորը։ Իր անունը որ տալիս են, սա ասում են սուսեք, անունը չտակ։ Իր անունը ազգանունը Բաղդասարովա, Միքայել Իվանովիչ։ Փորձեցին կապվել ընկերության մամուլի պատասխանատուի հետ, հասկանալու համար, թե ինչ է լինելու չվճարված աշխատավարձերի հետ, եւ արդյոք Բաղդասարովի մեկնելու մտադրության լուրը համապատասխանում է իրականությանը, սակայն մեր փորձերն ապարդյուն էին։ Վանուհի Ավաքյան, Սոնա Հակոբյան, Արմեն Սերոփյան, Երկիրն Այսօր։